on a le temps. Գործողություն է արդյունքում հակառակորդը մխրճվել, մեթափանցել է. Դեպի մեզ, դեպի Ջերմու քաղաք. Ադրբեջանն ակտիվորեն կիրառել է հրթիռային հրետանային միջոցներ, անօթաչու թռչող սարքեր, հարվածներ հասցնելով ինչպես ռազմական, այնպես էլ տնտեսական ու քաղաքացիական օբյեկտներին։ Այսօր Ջերմուկում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնային ներկայացրեց 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքները։ Ասրյանն ասաց, Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակվել էր 5 ուղղություն, որոնցից երկուսը Սյունիքի մարզում, երկուսը Գեղարքունիքի, իսկ մեկը Վայոց ձորի մարզում։ Հարձակումից Ջերմուկ քաղաքը զգալի վնասներ է կրել, անգամ վերանորոգված ճոպանուղին չի գործում։ Ընդհանուր մակերեսային առումով կազմում է մեթափանցած տարածքը 60.600 ժողովրդական քառակուսի կիլոմետր, ճակատով մոտ 11 կիլոմետր, խորությամբ մոտ 8 կիլոմետր։ Գլխավոր շտաբի պետն ընդգծեց, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի զինված ուժերը առաջին քայլերը սկսել են 2021 թվականի մայիսի 12-ից։ 21 թվականին ինքը գործողությունները նմանվում էին փափուկ ուժի կիրառման խնդիրների կատարման։ Au déploiement des forces douces, disons, de soft power. Իսկ 2023 թվականի սեպտեմբերի 13-ից 14-ը դրանք ռազմական ագրեսիա էր Հայաստանի Հանրապետության համար։ 22 թվականին Ասրյանը արձանագրեց, տարածքային կորուստներ են ունեցել։ Հակառակորդը օկուպացրել է Հայաստանի 139 քառակուսի կիլոմետր տարածքը։ Ասրյանը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարին տեղում ցույց տվեց նաև, թե Ջերմուկի ուղությամբ որտեղով էր անցնում հայ-ադրբեջանական սահմանը մինչև Ադրբեջանի սեպտեմբերյան ագրեսիան և որտեղ են հիմա տեղակայված Ադրբեջանի զինված ուժերը։ Այնտեղ, որտեղ ձյունը ավարտվում է և երևում է սև բլուր, et vous voyez une colline noire. Oui. Այ հիմա հակառակորդը դիրքավորված է այդտեղ։ Ils sont positionnés là-bas maintenant. D'accord. Ընդհանուր մեթափանցման խորությունը կազմում է 7 կիլոմետրից ավելի։ Fait plus de 7 km. D'accord, donc en fait ils sont descendus jusqu'à cette colline. C'est մինչև այդ բլուրը։ Այո, սպիտակ ջունով գագաթից իջել են մինչև սև բլուրը։ Կատրին Կորոնան նշեց, որ իր համար կարևոր էր Ջերմուկ այցելել, որպեսզի մի կողմից աջակցությունը հայտնի Եվրամիության դիտորդական առաքելությանը, մյուս կողմից տեղում սեփական աչքերով տեսնի իրավիճակը։ Տեսնելով առաջ խաղացում այս նոր դիրքերի վրա ավելի լավ ենք իրավիճակը հասկանում։ Սահմանային իրավիճակը ըստ Էդվարդ Ասրյանի հիմա հարաբերական կայուն է, բայց հակառակորդը երբեմն խախտում է հրադադարի ռեժիմը։ Հակառակորդն ուզում է իրավիճակը լարված պահել, ասաց գլխավոր շտաբի պետը։ Տեղի ուղղությամբ այո, հակառակորդի հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում, ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ, այլ ավելի բարելավելու, հակառակորդի նկատմամբ որոշ ուղղություններում նաև առավելություն ստանձնելու ուղղությամբ։ Կատրին Կոլոնան էլ ասաց, որ Ֆրանսիան դատապարտում է Ադրբեջանի միակողմանի քայլերը։ Ադրբեջանը պետք է կատարի Լաչինի միջանցքով մարդկանց և տրանսպորտային միջոցների ազատ տեղաշարժն ապահովելու վերաբերյալ արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Ֆրանսիան ևս դատապարտել է և դատապարտում է բոլոր միակողմանի նման քայլերը, ես դա ասում եմ այստեղ, բայց դա ասել եմ նաև երեք Բաքվում հանրայնորեն։ Դատապարտում ենք, ինչպես ասացի, միակողմանի քայլերը, այնպես էլ դատապարտում ենք արդարադատության միջազգային դատարանի որոշման չկատարումը։ Եվրամիության դիտորդական առաքելությունն արդեն 2 ամսից ավելի Հայաստանում է։ Ասրյանը բարձր գնահատեց Հայաստանի զինված ուժերի աշխատանքը դիտորդների հետ։ Ֆրանսիայի արտգործնախարարին ասաց, դիտորդների ներկայությունը զսպող գործոն է Ադրբեջանի զինված ուժերի համար։ Կատրին Կոլոնան էլ արձանագրեց, Հայաստանի և Եվրամիության դիտորդական առաքելության համագործակցությունը շատ դրական է, ընդգծելով, որ դիտորդները զինված չեն, նպատակը պարզապես հետևելն է իրավիճակին, բայց անգամ ներկայությունը հնարավորություն է տալիս թուլացնել լարվածությունը։ Ուշագրավ է, որ ապրիլի 11-ի բախման ժամանակ Եվրամիության դիտորդները տարածքում չեն եղել, դրանից հետո էին իրենց դիտարկումներ արել ու զեկուցել Եվրամիության արտաքին ծառայությանը։ Բոլոր առաջացած հարցերը, խնդիրները լուծում են պատշաճ մակարդակով։ Առաջին հերթին մենք
ստանձնում ենք նրանց ռազմական անվտանգության ապահովումը, ինչպես տեղանքում տեղում աշխատելու, այնպես էլ երթևեկությունների ժամանակ, եւ նաեւ մեր արչեւ դրված մյուս հարցերի շուրջ հողորձակցում ենք, համագործակցությունը գնահատում ենք բարձր։ Տարածաշրջանային իրավիճակի եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վերաբերյալ Ֆրանսիայի եւ Եվրոպական միության միակ նպատակը խաղաղության եւ վստահության մթնոլորտի վերականգնումն է, ընդգծեց Կոլոնան, պատասխանելով հարցին, որ Եվրամիությունն ու Եվրոպական երկրները էներգետիկ ոլորտում պայմանագրեր են կնքում Ադրբեջանի հետ։ Միայն խաղաղության համաձայնագիրը հնարավորություն կտա իսկապես լուծել նաեւ մնացած բոլոր հարցերը, որոնք բխում են այս իրավիճակից, այդ իսկ պատճառով է, որ Եվրամիությունը ուղարկել է դիտորդական առաքելություն, որը քաղաքացիական առաքելություն է, զինված առաքելություն չէ, եւ որի նպատակն է տեղում արձանագրել իրավիճակը, ինչը հնարավորություն է տալիս Եվրամիությանը, Եվրամիության երկրներին ունենալ ուղիղ առաջին ձեռքից վկայություններ տեղի իրավիճակի մասին։ Առաքելությունը մեր կարծիքով շատ օգտակար է այդ առումով, եւ այս առաքելության աշխատանքի շնորհիվ է նաեւ, որ կարողանալու ենք առաջ գնալ այս խաղաղության ճանապարհ։ Երևանը նաև առաջարկում է ընդլայնել Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության կարողությունները, ջերմուկում հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Բացի այդ, ըստ նրա, Հայաստանը միջազգային գործընկերների հետ ինտենսիվ աշխատում է, որպեսզի միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկվի Լաչինի Միջանցք և Լեռնային Ղարաբաղ, նշելով, որ այդ հարցը քննարկում են նաև Ֆրանսիայի հետ և ակնկալում են, որ աջակցություն կստանան։ Միանշանակ է, որ ներկայիս դիտորդների թվականակը բավարար չէ Հայաստանի Ադրբեջանի հետ միջազգային սահմաններին մոնիտորինգ իրականացնելը, եւ մեր բոլոր գործընկերներին առաջարկում ենք, որպեսզի կարողությունները ավելացնեն թե մարդկանց թվականակի տեսանկյունից եւ նաեւ այլ կարողություններ, որպեսզի կարողանան ավելի պատշաճ վերադիտարկում իրականացնել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները։ Արմեն Գրիգորյանի կարծիքով Ֆրանսիան կարող է օգտակար լինել Հայաստանին թե երկրի անվտանգության հետ կապված խնդիրները լուծելու, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում։ Իսկ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունում պաշտպանական առաքելություն կհիմնվի։